վարաթղթե կանաչ տանկով անցած տարի ամռան ազգային անվտանգության ծառայության երկաթյա դարպասներին հարվածելու Արտակ Գևորգյանի գործն ուղարկվել է դատարան։ Քրեական գործը հարուցվել է 3 ամիս առաջ խուլիգանության հոդվածով, դիտավորությամբ հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելը, պատիժը տուգանքից մինչև կալանք 1 ամսյա ժամկետով։ 24-ամյա երիտասարդի շահերը պաշտպանող Տիգրան Սաֆարյանը պնդում է, այս քայլով իշխանությունն ուղերձ է ուղարկում մյուս ակտիվիստներին, որ վարչական վարույթից բացի այսուհետ նաև քրեական գործեր կարող են հարուցվել։ Հիմա կոնկրետ Արտակի դեմ է, բայց սա սարսնող ազդեցություն կարող ունենա Արտակի նման մտածող մարդկանց համար։ Մարդիկ արդեն կմտածեն որևէ քայլի դիմելուց առաջ, գնան այդ քայլի թե չէ, բողոքեն իշխանությունների դեմ այս կամ այն ձև թե չէ, որովհետև արդեն ոչ թե վարչական պատասխանության ենթարկելու վտանգ կա, սպառնալիք լուրջ, այլ նաև քրեական պատասխանատվության։ Արվեստի միջոցով բողոքն արտահայտող հակահարված խմբի երիտասարդ անդամն անցած տարվա ամռանը ստվարաթղթից տանկ էր պատրաստել ու դրանով սահմանադրական դատարանի շենքից հասել մինչև կենտրոնական ընտրական հանձնաժողովի ու ոստիկանության շենք։ Երիտասարդը պերճախոս չէ, միայն ասում է, որոշեց տանկը ԱԱԾ-ի դարպասներին կոտրել, որովհետև այն իր առաքելությունն արդեն սպառել էր, իսկ ԱԱԾ-ի շենքն այդ պահին իրեն ամենամոտ գտնվողն էր։ Միայն թե զարմանում է, ինչու տանկը դարպասներին բախելուց հետո անմիջապես շենքից որևէ մեկը դուրս չի եկել, իրեն էլ դիմակավորված և զինված ԱԱԾ-ի ներկայացուցիչները բերման են ենթարկել կատարվածից 2 օր անց միայն։ Ես ուզում եմ տենամ, եթե իմ դեմ այդ քրեական գործը հարուցվել է, դատանում գնալու է, այն հերթապահության աշխատողներին քրեական պատասխանատվության ենթարկելու են, թե չէ, մի ժամից ավել այդ տանգը ընդեղ է եղել։ Ես այդ տանգը, որ խփել եմ, հետո գնացել եմ, եկել եմ, տեսել եմ, ոնց է այդ տանգը, այդ տանգը տենց մնացել է, ոչ մեկ չկա, այսինքն քնած են եղել կամ չգիտեմ X ինչ-որ բան, մեր իշխանությունն է, գիտենք, այս քաղաքական հետապնդում է ուղղակի, ուրիշ ոչ մի տենց բան չկա, մենք ոնց էլ ուզենը տենց կանեն, էլի, կուզեն կողքից մի հատ պլյուս բռնաբարություն կդնեն ու ասենք ինչ էլ կուզեն կանեն։ Փաստաբան Սաֆարյանն առանձնացնելով մեղադրականից մի հատված զավեշտ է որակում այն։ Հիշեցնենք, ըստ այդ եզրակացության 24-ամյա ակտիվիստը ստվարաթղթե տանկով հարվածելով ԱԱԾ-ի դարպասներին մեջբերում եմ հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք է դրսևորել, կոպիտ կերպով խախտել հասարակական կարգը, ծառայություն իրականացնող աշխատակիցների բնականոն գործունեությունը խաթարել և նրանց մոտ գույքի պահպանության կապակցությամբ վախի զգացում է առաջացրել մեջբերում։ Ես շատ կներեք, եթե ԱԱԾ-ի աշխատակիցները այն գույքին, որ իրենք պահպանում են, ամեն նման չնչին առթից պետք է վախենան ու հետո անձանց մեղադրանք առաջացնեն, գիտեմ, ուրեմն իրենք չպետք է աշխատեն, բերեն նենց մարդկանց դնեն այդ շենքին պահակ, որոնք որ չեն վախենա գույքը պահպանելուց։ Փաստաբանի կարծիքով ԱԱԾ-ն պետք է ուղղակի ուշադրություն չդարձներ տեղի ունեցածին, համարելով դա ակցիա արվեստի միջոցով։ Հավելեց, դատարանն էլ գործը չպետք է վարույթ ընդունի։ Դպրոցական տարիների ժամանակ բոլորս թղթից ինքնաթիռներ ենք սարքել։ Ինչպես կվարվի հիմա ԱԱԾ-ն, եթե ասենք ես կամ մեկը, երեխա, գնա այդ թղթի ինքնաթիռով հարվածի ԱԱԾ-ի դարպասին։ Ուղղակի կարծում եմ պետք է ունենալ կատակի զգացմունք, որ շատ թեթև վերաբերվեին դրան։ Տարբեր ակցիաների մասնակցած Արտակ Գևորգյանի դեմ մի քանի վարչական վարույթներ կան հարուցված, դրանցից մեկը կարճվել է, մյուսով փաստաբանն արդեն գանգատ է ներկայացրել եվրոպական դատարան։ Առաջին օրից այս գործին հետևող իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն էլ պնդում է, համոզված էր, որ այս գործը դատարան կհասներ։ Քաղաքացիական ակտիվիստներին պատժելու, բանտում փակելու, հետապնդումներ իրականացնելու իշխանության մտադրությունները շատ լուրջ են։ Մենք տեսնում ենք, որ այս պատերազմի օրերին Գևորգ Սաֆարյանը մնաց փակված բանտում, մյուսները Շանթ Հարությունյանը և մյուսները մնաց իմ, ես արձանագրում եմ, որ սա իշխանության համար առավել առաջնահերթ հարց է, զսպել քաղաքացիական ակտիվիստներին, երբ սահմանին մենք ունենք զոհվածներ հարյուրավոր, մարդկային տրամաբանության մեջ չի տեղավորվում ընդհանրապես այս տեսակ մոտեցումը։